Տեկնածուն խորհրդարանը եկել ծանր ժառանգությամբ։ Այդ ծանր ժառանգությունը մենք բաժանել ենք երկու բլոկի։ Առաջին բլոկ. Դրապաշտ կամ դռնապաշտ նախկին դատախազի թողած ծանր ժառանգությունը։ Ես պարոն Կոստանյանին հանձնել եմ մամուլում հրապարակված շուրջ 20 աղմկոտ չբացահայտված սպանությունների քրոնիկան եւ համոզված ենք, որ Կոստանյանը զրոյից չի սկսում, այլ բեռը, այդ չբացահայտված սպանությունների աղմկոտ բեռը իր ուսերին է եւ մարտահրավերը ինքը պետք է որոշի իր անելիքը։ Դատախազությունը այս ամբողջ ընթացքում գործել է քաղաքական ակտիվիստների, քաղաքական շարժումների դեմ, դրան մասնակից են եղել հարյուրավոր դատախազներ, թխվել են շինծու, սարքովի գործեր, որոնց արդյունքում հարյուրավոր, հազարավոր մարդիկ տուժել են, հայտնվել են բանտերում, դարձել են քաղբանտարկյալ։ Սա բեռը, Աղվան Հովսեփյանի թողած բեռն է, մեր համակարգի բեռն է, և նոր դատախազը կորոշի իր անելիքը։ Սա առաջին ծանր ժառանգությունն էր, և ոչ մեկին չթվա, թե զրոյից է սկսելու նոր դատախազը։ Բանակի դեպքերը, թվերն եմ ներկայացնում, 2010 թիվ 54 մահ, սա պաշտպանության նախարարության պաշտոնական թիվն է, որ ներկայացվել է պետ դեպարտամենտին, 10 թիվ 54 մահ, 11 թիվ 39 մահ, 12 թիվ 49 մահ և 13 թիվ այս տարի վերջին տվյալը, որ երեք չասես դատախազը, 25 մահ։ Մահվան դեպքերի մասին է խոսքը, 167 մահվան դեպք այս անցած ժամանակահատվածում։ Սրանցից բնականաբար միշտ իրենք պաշտպանվում են այս թվերով, 22-23% հրադադարի խախտման դեպքերն են։ Ինքնասպանության և ինքնասպանության հասցնելու դեպքերը բավականաչափ են, մոտ 1/3, և դրանց 1/3-ն էլ մոտավորապես բռնության հետքերով ինքնասպանություններն են։ Դեպքերը շատ են, ես դրանց չեմ անդրադառնալու։ Ամբողջ հասարակությունը, այս երեք մեզ այստեղ ասում էին, որ մենք չենք կարող հասարակության շերտերի կարծիք ներկայացնել, պետք էլ չի, որ մենք ներկայացնենք, ամբողջ հասարակությունը շատ լավ գիտի, նստեք ցանկացած, տաքսի հանդիպեք ցանկացած, տեղի բոլորը կասեն, ինչ է կատարվում Հայաստանում, այս ոլորտում, բոլորը կասեն լիցքայի դեպքերի մասին, բոլորը կասեն կոմիշի մասի մասին, այստեղ խնդիրը դուք միշտ ներկայացնում եք իրավաբանական տեսակետից, իրավաբանական, այս ֆորումը իրավաբանական հիմնարկ չի, որ մենք ձեր հետ միայն քրեական հոդվածներով խոսենք։ Մեզ համար ակնհայտ է, որ օրինակ Լիցկայի դեպքը հասարակական բարձր հնչեղություն դեպք է, որովհետև նրան նախորդել է կնոջ պատմությունը, ապտակի պատմությունը, այլ դեպքեր, և այստեղ իշխանության պաշտպանության խնդիրները, այստեղ իրավաբանությունն է դուք բերում, թե կգրակեց, ուղիղ կգրակեց, մեր խնդիրը այդպես չի, հասարակությունը երրում է այն դեպքերով, որոնց մասին ես ասեցի, նրանք իրավաբանորեն չեն նայում խնդրին, հասարակությունը սպասում է արդարադրության մարմիններից արդար վճիռներ։ Բայց դուք էստեղ իմ մոտ տպավորություններ եք առաջի օրվա ընթացքում, այնպիսին էր, կարծես թե դուք փաստաբանն եք դեպքերի մեղավորների, երբեք ես չլսեցի ձեր կողմից զինվորների անվտանգության, առողջության հետ կապված դեպքեր, դուք պաշտպանում եք, ասենք, էլեմենտ է սա ինձ համար, Գոմեշի միսը բերողների փաստաբանը, իրավական կողմերը, հասարակական հնչեղությունը նայեք, դուք դատախազ նշանակվում եք այստեղ ոչ թե իրավական գիտելիքների համար կամ դիպլոմի համար, դուք պաշտպանելու եք մարդու առողջությունը, մարդու իրավունքները, ազատության իրավունքները, ընդհանրապես իրավունքները, ժողովրդավարական իրավունքները, ոչ մի խոսք չեղավ դրա մասին, պետական բարձր պաշտոնյա և որևէ խոսք այս մարդու իրավունքների հետ կապված ես չլսեցի, դուք կրկնում եմ, կարծես թե փաստաբան եք այն դեպքը կատարողների, որոնք մեղավոր են այս գործերով։ Մյուս դեպքերը, մյուս բլոկը, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, հա, իմիջիայլոց ասեմ, որ շատ ցցում դեպք է այստեղ, բոլոր նշածս մահերի դեպքում և ամենաշատը դժբախտ դեպքերն են ձևակերպված, պաշտպանության նախարարությունը շուրջ 1/3 դեպքում է, որ տեղեկատվության առաջնային աղբյուր է հանդիսացել, այսինքն հիմնականում դեպքերը բացահայտվել են և հրապարակվել են այլ կառույցների կողմից։
Մյուս բլոկը Եվրո դատարանում Հարոն Կոստանյանի գործունեությունը 9 տարիների ընթացքում դուք շարունակաբար պնդել եք Եվրոպական դատարանում որ ԱՄԵԿ Plus-ի հեռուստանկերության եթերազրկումը տեղի է ունեցել օրենքի հիման վրա եւ այս խոսքի ազատության սահմանափակումը անհրաժեշտ եղել ժողովրդավարական հասարակությունում կամ Կենտրոնի սեփականազրկված եւ թալանված բնակիչների դեպորտացիան իրենց տներից եւ նրանց անտուն դարձնելը եղել է օրենքի շրջանակներում, օրենքի հիման վրա եւ սահմանադրության ու կոնվենցիայի շրջանակներում։ 2003-2004 թվականին քաղաքական ցույցերի մասնակիցներին ձերբակալելը եւ կալանքի ենթարկելը հարյուրավոր, հազարավոր մարդկանց մասին է խոսքը։ Միայն այն մարդկանց կարծիքի արտահայտման համար տեղի է ունեցել օրինականության բոլոր երաշխիքների պահպանմամբ։ Եվ անհրաժեշտ է եղել ժողովրդավարական հասարակության համար։ Ձևակերպումները միջբերումներ են։ Հաջորդ օրինակը։ Միշա Հարությունյանի գործով դուք ակտիվորեն պաշտպանել եք դատական մարմինների կողմից կայացած այն որոշումը, որ Միշա Հարությունյանն իրոք խոշտանգվել էր, սակայն խոշտանգվել էր ճակերտներում, ճշմարտությունը բացահայտելու նպատակով։ Հաջորդը։ Վերջերս հրապարակված Գրիշա Վիրաբյանի վճռի համաձայն Երբ ոստիկանների կողմից դաժանորեն խոշտանգվել էր Վիրաբյանը, որի արդյունքում նրա ամորձին հեռացվել էր, դուք պաշտպանել էիք այն թույլ կտամ ինձ ասել դիրքորոշումը, զավեշտալի դիրքորոշումը, որ ոստիկանության բաժնում ոչ թե խոշտանգվել էր ոստիկանների կողմից, այլ ոստիկանների նկատմամբ ցուցաբերած դիմադրության արդյունքում անզգուշորեն ընկել էր աթոռի վրա եւ վնասել ամորձիները։ Եվ Եվրոդատարանը բնականաբար այս մտածումը գնահատել էր ծայրահեղ անհավանական եւ կասկածելի։ Մարտի 1-ի գործերով դուք շարունակաբար Եվրոդատարանի ներկայացրել եք դիրքորոշումներ առ այն, որ մարտի 1-ի առավոտյան ոստիկանական օպերացիան ամբողջությամբ իրականացվել է օրինականության շրջանակներում, իսկ ձերբակալված եւ կալանավորված հետագայում նաեւ դատապարտված քաղաքական բանտարկյալների նկատմամբ հետապնդումներ եղել են օրինական եւ անհրաժեշտ են եղել ժողովրդավարական հասարակությունում։ Շատ չեմ ուզում երկարացնեմ, ամփոփում եմ Եվրոդատարանի գործերի այսպես արդյունքը 47 գործից Հայաստանը պարտվել է 45-ում։ Երկու գործում է միայն, որ դատարանը խախտում չի գրանցել, մարդու իրավունքների խախտում չի գրանցել, եւ իրականությունը այն է, որ դուք եւ բազմաթիվ այլ պրոֆեսիոնալ իրավաբաններ պետ բյուջեից վարձատրվելով ներկայացնելով կառավարության շահը, դուք 47 գործից 45-ում 96% պարտվել եք։ Եվ ամենևին դա չի կարելի ներկայացնել իրավաբանության կամ մարդու իրավունքների հաղթանակ։ Սա հստակ է, որ համակարգն է կեղտոտ։ Այսինքն բոլոր գործերը, որ ներկայացվել են Եվրոդատարան, մեր իշխանությունների հանցագործությունների հետևանքով են։ Եվ հիմա էլ դեռ գործեր կան, որոնք հարցումների փուլում են, կոնսուլտացիաների փուլում են, մոտ 5-7 գործ կա։ Հիմա էլ դուք ներկայացնում եք այն ձևակերպումները, այն բնորոշումները, որոնք ես նախկինում կարդացի։ Հիմնական դրանք մեր քաղբանտարկյալների գործերն են։ Ինչ շատ հետաքրքիր է, թե այդ ռեպրեսիաների կիրառելու դեպքում այդ ձեր ներկայացված մոտեցումները համընկնում են իսկապես ձեր կարծիքի հետ։ Ձեր անձնական կարծիքը համընկել է կառավարության այն տեսակետի հետ, որ օրենքներ այս այդ տեղի ունեցել օրենքների շրջանակներում։ Դա շատ կարևոր է։ Կասկած չունենալով, որ մեծամասնությունը կքվյարկի, որովհետև ինչպես դուք եք նշել, մի ոգով եք քվյարկում դուք։ Այնուամենայնիվ մենք որոշ խնդիրներ, մեզ հուզող խնդիրներ դրել ենք Թեկնածուի արչև։ Այն է, մարտի 1-ի սպանությունների բացահայտում, ակնհայտ բան, որ հեշտ է բացահայտել, գոնե մի բան, որ զավեշտի աստիճանի է, 4 ոստիկանով 3 քաղաքացին սպանել։ Հստակ է, 4 ոստիկանի անունները կան։ Որևէ մեկը մինչև հիմա ձերբակալված չի։ Այդ ոստիկանները, մարդասպանները ազատ շրջում են Հայաստան։ Քաղբանտարկյալների խնդիրը, սա այն բեռն է, որ մեր կողմից մենք առաջարկում ենք։ Կլուծեք, կլուծեք։ Չեք լուծի, մեր վերաբերմունքը որևէ բանով չի փոխվելու։ Դուք եթե կարծում եք, որ ունեք հնարավորություն, ինչպես դուք արտահայտեցիք, այս խնդիրն է լուծելու, արեք։ Բայց մենք կարծում ենք, չեք կարողանալու։ Քաղբանտարկյալների խնդիրը
Մինչև քաղման տարկյալների հետ կապված արդարադատություն մեր երկրում չլինի, մեր քաղաքացին լինելու է ճնշված, վախեցած, ռեպրեսիվ վիճակում։ Արտակարգ դրության ժամանակ հակասահմանադրորեն զինված ուժերի կիրառում խաղաղ ցուցարարների նկատմամբ այս խնդիրը պետք է լուծվի։ Պետք է լուծեք։ Մնացած հարցերը այնքան էլ կարևոր չեն, օֆշորի հետ կապված խնդիրը, բայց խնդիրներ են բնականաբար, որ մենք բարձրացրել ենք։ Հնչակյան քուսակության հետ կապված խնդիրը տարբեր, տարբեր խնդիրներ։ Դուք ասել եք կոռուպցիայի հետ կապված ձեր տրամադրվածության մասին։ Չեմ հավատում, որովհետև կոռուպցիան անձի խնդիր չի, այլ կոռուպցիան Հայաստանում վերիձվար համակարգված երևույթ է, եւ ձեզ ուղղակի փաստով ասեմ, 10 տարվա ընթացքում Հայաստանը 170-180 երկրների մեջ 75-րդ ցուցանիշից բարձրացել է 112-րդ ցուցանիշ։ Այսինքն 35-37 կետով կոռուպցիան դարձել է համատարած, կոռուպցիան դարձել է համակարգված, կոռուպցիան դարձել է պետական կառույցի մաս։ Եվ ինչ է նշանակում, դուք ձեռնոց եք նետելու այդ համակարգին, դուք ձեռնոց եք նետելու Սերժ Սարգսյանին, դուք ձեռնոց եք նետելու կառավարությանը։ Արեք, ես կրկնում եմ, կոռուպցիան դեպքերի հավաքականություն չէ, որի դեմ փորձում եք պայքարել։ Կոռուպցիան համակարգված վերևից ներքև կազմակերպված երևույթ է, որը խժռում է, որը քայքայում է մեր երկիրը։ Մենք կարծում ենք, որ Կոստանյանի վարկագիծը արդեն կանխորոշված է, անկախ իր կամքից, անկախ իր կամքից, ինքը չի կարող դուրս գալ իրեն թույլ տված շրջանակներից։ Կփորձի, թող փորձի։ Եվ իշխանության կողմից կադրերի նշանակումը ամենևին չի նշանակում, թե խնդիրը կարող է կարգավորվել։ Մենք չենք վստահում Սերժ Սարգսյանի կողմից ներկայացված որևէ տեխնացուի, մենք կոմ չենք Սերժ Սարգսյանի ներկայացված որևէ տեխնացուի, և դեմ ենք բնականաբար այդ